Հայաստանի Հանրապետության մեծ արգո նախագահ, դիվանագիտական կորպուսի հարգելի ներկայացուցիչներ, Freedom House կազմակերպության հարգելի նախագահ, հարգելի ներկաներ, ողջունում եմ ժողովրդավարության հայկական ֆորումի անցկացումը արդեն երկրորդ տարինանն մեջ, եւ հույս ունեմ, որ այս միջոցառումը, այս կարևոր իրադարձությունը իսկապես կշարունակվի ամեն տարի եւ կդառնա ամենամյա, եւ ուզում եմ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունում համացանցը ազատ է, մամուլը ազատ է, ընտրությունները ազատ է, բայց ես սա չեմ ուզում ընդգծել որպես նվաճում կամ ձեռքբերում, ես սա ուզում եմ ընդգծել որպես առօրյականություն, որը մեր բոլորի համատեղ աշխատանքի արդյունք է։ Երբ 2018 թվականին տեղի ունեցավ ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունը, եւ մենք ասում էինք, որ ժողովրդավարությունը Հայաստանի հիմնական բրենդն է, շատերը կասկածով էին վերաբերվում, որովհետեւ ասում էին, որ հետ հեղափոխական էֆորիայի պայմաններում կառավարությունը առանձնապես ազատությունները սահմանափակելու կարիք ու անհրաժեշտություն չունի էլ։ Բայց այն փաստը, որ ժողովրդավարության հայկական ֆորումը առաջին անգամ մեր երկրում տեղի ունեցավ 2022 եւ ոչ թե 2019 թվականին, կարծում եմ բավականին խոսում փաստ է, որովհետեւ երբ մենք ընդգծում ենք 2018 թվականի արտահերթ խորհրդանական ընտրությունների ազատ լինելը, ելի դա որոշակիորեն դրվում էր հարցականի տակ, իսկ ինչպիսին կլինեն ընտրությունները այլ պայմաններում, ցավոք այդ այլ պայմանները եղան, եւ արձանագրեցինք, որ այդ այլ պայմաններում ընտրությունները ամենևին էլ պակաս, ազատ եւ ժողովրդավարական չեն, եւ դա միջազգային հանրության գնահատականն է, ինչը չի նշանակում, որ եւ 18 թվականին եւ 19 թվականին ընտրությունները եղել են անթերի, նկատի ունեմ իհարկե քաղաքական մտնոլորտը եւ քաղաքական կուլտուրան մի հարց է, որը դեռ պետք է հասցեագրվի։ Այս առումով այո, պիտի ընդգծեմ, որ ժողովրդավարությունը Հայաստանի հիմնական բրենդն է, եւ սա մեր համոզմունքն է, եւ սա մեր ռազմավարությունն է, դա ամենևին էլ հանգամանքների բերումով տեղի ունեցած պատահականությունների արդյունք չէ, սա գիտակցված քաղաքական կուրս է, որը Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ ժողովուրդը վարում են, եւ այս իմաստով պիտի ընդգծեմ նաեւ, որ սրանից բխող շատ լուրջ ինստիտուցիոնալ բարեփոխումներ դեռ ընթացքի մեջ են, որոնք իրենց հետ պիտի բերեն մարդու իրավունքների պաշտպանության ավելի բարձր մակարդակ, օրենքի գերակայության ավելի բարձր մակարդակ, հակակոռուպցիոն քաղաքականության ավելի բարձր մակարդակ, բայց նաև ուզում եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունը նաև այս ազատությունների արդյունքները վայելում է, եւ ես համարում եմ, որ այն տնտեսական բարձրաճը, որ մենք այսօր ունենք, նաև տնտեսական ազատությունների արդյունք է, որովհետև եթե տնտեսությունը կառավարելի լինել եւ կառավարվող լիներ պետության կողմից, ես կարծում եմ, որ հատկապես ետպատերազմական շրջանում մենք շատ լուրջ եւ խորը պրոբլեմներ կունենայինք, բայց քանի որ այդ ազատությունները հասել են նաեւ տնտեսության մակարդակ, այդ ազատությունը ամենադժվար եւ վճռական պահին եկավ մեզ օգնության։ Ուզում եմ արձանագրել նաեւ, որ Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարությունը սպառնացող ոչ մի ներքին վտանգ չկա, ես սրանում համոզված եմ, եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդավարությունը սպառնացող բոլոր հնարավոր վտանգները արտաքին են, եւ այդ վտանգները իհարկե հանրահայտ են եւ բոլորին տեսանելի, բայց կարեւոր է նաեւ, որ մենք ի վիճակի լինենք միասին ապացուցել եւ պատասխանել, թերևս այսօր Հայաստանում ամենախիտ եւ ամենաթանձր հարցին, որը արկա է հանրության շրջանում, իսկ հարցը հետեւյալն է, արդյոք ժողովրդավարությունը ի վիճակի է նաեւ ապահովել անվտանգություն։
Սա իսկապես հարց է, եւ որի դրական պատասխանին մենք հավատում ենք, բայց դա դեռ պետք է խապացուցել, եւ ես հույս ունեմ, որ մենք ի վիճակի կլինենք, եւ համոզված եմ ինչ որտեղ, որ ի վիճակի կլինենք այս հարցին դրական պատասխան տալ։ Եվ այս առումով ուզում եմ ընդգծել, որ այո, ժողովրդավարությունը լինելու է, շարունակելու է լինել Հայաստանի առաջկային հիմնական բրենդը, բայց հույս ունեմ, որ այն նաև հարակից և աջակցող բրենդներ կունենա շարունակաբար, որոնցից մեկը կլինի տնտեսական բարձր աճը և երկրորդը խաղաղությունը, որ և այս եռամիասնությունն է, որ պիտի ծառայի բուն նպատակի, որովհետև վերջում ենք խոսում ենք ազատությունների մասին, բայց ազատությունը ինքը գերնպատակ չէ, ազատությունը միջոց է ապահովելու մարդու բարեկեցությունը և երջանկությունը։ Սա է այն բարձրագույն նպատակը, որը մենք մեր առաջ դնում ենք, որովհետև մեր խնդիրը հետևյալն է, որ ազատության և ժողովրդավարության պայմաններում մարդը Հայաստանի Հանրապետությունում լինի բարեկեցիկ, լինի պաշտպանված, լինի երջանիկ և կարողանա զբաղվել իր սիրած գործով և իր սիրած գործի բերած արդյունքներով ապահովի սեփական բարեկեցությունը և նաև երկրի բարեկեցությունը։ Իհարկե, ժողովրդավարությունը մեր ընկալմամբ սրա համար անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման է, և մենք իհարկե պետք է ապահովենք ինստիտուցիոնալ մնացած նախադրյալները նույնպես, որպեսզի այս տեսլականը դառնա իրականություն։ Շնորհակալ եմ։